Все, ոչ մեկը չի աշխատում։ Երկրորդ օրը զանգ է տալիս, որ հավաքում ենք։ Ժողովուրդ, որ հավաքում ենք, երկրորդ օրը որ դուք բրթովում եք։ Գասպադին Բիբինը հիշում է, զանգ է տալիս, ասում է, քեզ էլ գործ կտամ։ Իան 15 հոգու էլ գործ կտա։ Գասպադին Բիբինը չի հասկանում, որ ես դավաճան չեմ։ Դավաճան ինքնա։ Etkan ban. İnge imenk davaca. Duy asiyer. İçle paçar. Yes asumem bolori. Kodun gal. İçle paçara vur. Ekelek. Ete uca sekret. Карьяна, он сказал. Я вам говорю о другом. Я вам говорю о том, что сегодня каждому предлагаю соответствующую работу. Че, сами да там. Горда там. Капула. Има ду че зашкадер. Ес узумен. Բիբինը ու թողուն աշոտը երկասին որ ոչ մեկը չի աշխատում թերթիկներ դիպաժանային մեր ժողովուրդը չամփերեցին այդ թերթիկները որ բերին ու մի անգամ որ դուրս եկան ասին գնանք այնտեղ եկան արդեն իրանք հասկացան թերթիկ բաժանելը դա ինչ է նշանակում ակասը դերեկտես սավետ չի եղե այդ հարցը չի քննարկվի ոչի բան ինքը ցել նպատակ ունի այս մարդը ցելա դրա 3 տարի ջնջի է կառուցը որտեղ ամենալավ կառուցն է լավ կառուցը ոչ մի բան մենք ոչ մի ոչ մի ես չեմ ուզի ոչ մի բան իմ կոլեկտիվի հետ եմ ես իմ կոլեկտիվ ես չեմ դավաճան իմ կոլեկտիվ ես չեմ ուզի ոչ մի բան իմ վերջի մարդը պետք է աշխատի մեզ ոչ մի բան չեն տալու առաջարկել են ասած առաջարկում եմ ձեզ գոս 15 Ես գիտեմ, դասի չէ, ես չեմ դավաճան։ Իսկ որ ասում եք Արաքսում եւ այլն։ Հա, այդ Արաքսում մանում ասում են հետագայում, որ գազատվեք կբրցնեք 2 ամիս հետո։ Արդեն տեղ կլինի կտան, չի լի չենք տա։ Ни одному документ ответственный вручил. Сегодня вопрос я не понимаю. 1003 թվականի։ Ինչ հիմնավորվում։ Բացել են որ չէ։ Հերացի։ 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 Ուրեմն ժողովուրդ տեսեք ինչ եմ ասում։ Բոլորը ասում են։ Բաղը նորից այս ընց խմբով, բաղը նորից մեզի։ Ես համոզված եմ, որ մյուս ցանցերից էլի մարդիկ կան, որ էլի հավաքեն։ Մենք բաղն ենք հավաքվելու, միսորն ենք հավաքվելու, այն միսորը։ Պայքարելու են։ Այս մարդը չարիք է։ Այս գոզական էներգետիկ Հասկանում եք չարիք է, այս մեր էներգո համակարգում չարիք է եկեստեղ։ Ան Ասկարյան, մյուս տեղերում էլ խնդիր։ Անպայման կա սաղին տերորիտակ են պահում։ Բոլորին տերորիտակ պահում են։ Եթե ձևն ես 5 հարկի քիչնիստեր։ Գիտեն, ովի չավ կհանեն գործից, ով եկավ կհանեն գործից։ Սաղ իրանց պետերը նստած ատաններով պահում են։ Հանգար դուս չգա, դիմացեք կորցնել։ Իսկ արմիություն ինչ է ասում։ Արմիությունը ինչ պետք է ասի։ Արմիությունը մեր է։ Մենք այս քանի հետա ոչի բանը չի կարա ասի։ Արմիությունը ուրա։ Ուրա գնացել։ Արմիությունը ուրա գնացել։
Ձեր անունն ազգանունը Արտեմ Մուրադյան, որպես արմության նախագահ։